Հայաստանի Հանրապետության երջանկահիշատակ վարչապետ Անդրանիկ Մարգարյանի մահվան 8-րդ տարելիցի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, երկրի բարձրագույն ղեկավարության այլ անդամներ եւ հարյուրավոր քաղաքացիներ այցելել են Կոմիտասի անվան այգու Պանթեոն, հարգանքի տուրք մատուցել պետական քաղաքական մեծ գործչի հիշատակի։ Հայ առաքելական եկեղեցու սպասավորների կողմից երջանկահիշատակ վարչապետի Շիրիմի մոտ մատուցվել է հոգեհանգստյան Այնուհետ ներկաները ծաղիկներ են խոնարել երջանկահիշատակ վարչապետի Շիրիմին ու խնկարկել Անդրանիկ Մարգարյանի հոգու հանգստյան համար։ Ներկաներից շատերը կիսվելով լավ մարդու, պատասխանատու պաշտոնյայի, ազգային նվիրյալ գործչի և կուսակցական սիրելի առաջնորդի մասին ունեցած հիշողություններով ընդգծել են, որ անգնահատելի է լուսահոգի Անդրանիկ Մարգարյանի վաստակը Հայաստանի Հանրապետության կայացման, շենացման ու ազգային ավանդույթների պահպանման գործում։ Նրանք առանձնակի կարևորել են նաև այն մեծ սերն ու հարգանքը, որ տածել է Անդրանիկ Մարգարյանը յուրաքանչյուր հայ մարդու հանդեպ, ինչն այսօր էլ փոխադարձվում է ժողովրդի կողմից նրա հիշատակի հանդեպ ունեցած խորին ակնածանքով։